Դուք մտածեք, դա ոնց կնայվեր, եթե իրանք դա չանեին։ Ու ձեր մոտ կա ոնց որ արաբական բառ ա, ինչական ա, ադատ, որ այդ բանը, վայ, ինչ կմտածեն մեր մասին, վայ, ինչ կմտածեն, ամենա ասենց բաներից ա, էլի, սենց կենտրոնացումից, հայկական կենտրոնացումներից, որ վայ, ինչ կմտածեն մեր մասին, վայ, բան, նամուս, բան, դա, դա, նամուս, թասիբ։ Դե ըստին շատ են չափն անցնում, ասենք ամենտեղ սենց ոնց ասեմ, բան են անում, ու ընդհանրապես ոչ թե շատ են չափն անցնում, բայց էդ էլ կա, ուղղակի չափն անցնում են։ Ինձ շատ մասին լինում այլ որ ոչ թե ուղղակի չափն անցնում են, այլ շատ են չափն անցնում այդ բաներով։ Բայց նայեք, այդ որ ձեր մոտ դա կա, չէ, որ վայ, ինչ կմտածեն մեր մասին, վայ, ես ոնց կնայվի, ոնց կերևա, ոնց կնայվի։ Դե հիմա ասեք, տենամ, ոնց կնայվեր, եթե իրանք դա չանեն, եթե իրանք այդ որ դուք ասում եք, շնորհակալություն են հայտնել, ասել են спасибо, Россия, ոնց դա կնայվեր։ Շատ վատ, ըստ ձեզ, ու այդ ձեր այդ ադատների ու դրա նման բաների, ավելին ասեմ, ամբողջ աշխարհում դա շատ վատ կնայվեր։ Անկախ այդ ադատներից, ամենաավանտյուրիստ կամ ըստ ձեզ ավանտյուրիստ բաների, որովհետև մարդկանց բան է, ուզում ա ստից ձևով, ոնց ուզում ա լինի, օգնեցին, իրանք շնորհակալություն չեն հայտնել, հասկանում ես։ Մարդիկ ճիշտ են արել։ Ես այդ մարդկանց չեմ կարող ոչ մի ձև ասեմ, որ իրանք սխալ են։ Ուզում ա Ռուսաստանը ամենալավ երկիրն լինի, ուզում ա ամենավատ երկիրն լինի, ինքը քեզ օգնել ա, դու իրան չասես, որ շնորհակալ ենք։ Հիմա եթե մարդասպանը դու, ասենք, խնդիր ունենաս, նեղ լինես, քեզ ոչ մեկ չի օգնում, կամ չգիտեմ, կարող է ինչ-որ մեկը օգնի, բայց այն հենց ա ստացվում, որ էս ինչ-որ մարդասպան ա հայտնվում, որը մարդ ա, որը մարդասպան է։ Գալիս, դե ձեզ բացատրեմ, էլի, մարդ ես, էլի, մեկ էլ տեսար, չհասկացաք։ Ուրեմն, գալիս ա, օգնում ա։ Գումար, պիտի որ գումարով, էլի, օգնում ա։ Ու դուք վերցնում եք։ Վերցնում եք այդ գումարը։ Ու շնորհակալություն չեք հայտնում։ Ինչա այդ մարդը մարդասպան էր։ Սենց բան կա, էլի, սենց հերոսի, ինչ-որ Ռեմբոյի, ինչ-որ կերպար, որ սենց կվերցնեն, կշպրտեր այդ մարդասպանի վրա, յանի վեկալ ռադդ քաշի քո գումարով։ Մենք մարդասպանից բան չենք վերցնում, գումար չենք վերցնում, օգնություն չենք վերցնում, դա էլ ա վատ։ Ինչ կապ ունի, մարդը քեզ ուզում ա օգնած լինի, իսկ դու տենց ես քեզ պահում։ Էլ չեմ խոսում նրա մասին, որ այդ մարդը կարա փոխված լինի, կարող ա լավ լինի, կարող ա նույնիսկ այն ժամանակ ինքը դա ինչ-որ սխալմամբ արել, կամ ինչ-որ բաներ են ազդել իրա վրա ու ինքը տենց արել ա։ Ինչ-որ բաների մեջ ա եղել։ Բայց լավ, եթե դու վերցնես ու ոնց որ սենց գցես ուղղակի իրա կողմը, սենց, դա ավելի, դա այդքան վատ չի լինի, ինչքան են, որ դու բան անես։ Վերցնես ու շնորհակալություն չհայտնես, իմ քուն ընտանում ա ուղղակի։ Իսկ երբ որ իմ քուն ընտանում ա, ես սենց եմ խոսում։ Իմ քունը չի տանում, որ ինչա ես գիշերը չեմ քնել, իմ քունը տանում ա, որովհետև ես իմ ռեժիմը խախտվել է, ես պառկել եմ քնելու երեկոյան, չեմ էլ հիշում քանիսն էր։ 9, 10, մի այդքան, նորմալ ժամեր են, էլի ոչինչ։ Ու արթնացել եմ առավոտվա 4-ին։ Հիմա ժամը 5-ն տենց 43 ա։ Հիմա ցենց լինում ա։ Հա, որ էսենց որ ես պառկել քնել եմ էսեն ժամի, արթնացել եմ էսեն ժամի ու էսեն ժամերին քունը տանում։ Իմ քունը հիմա որ ինքը հիմա նոր չի, ինքը արդեն եկավ ախտա մի քանի ժամ ա նույնիսկ։ Ուրեմն, բայց եթե ես քնեի, պառկեի քնեի, ես էլի ես իմ երբ էր լինելու, բա 11-ին արթնանայի երեկոյան, 11-ին արթնանաս, ասեմ նոր ես արթնացել, բայց էս մի ժամից գիշեր ա դառնում ու դու չես կարա քնես, որովհետև դու մի ժամ առաջ ես արթնացել, էլի, նոր ես արթնացել։ Դրա համար ես ձգում եմ։ Սենց վերցնում ես այդ գումարը, շպրտում ես իրա կողմը։ Ոչինչ։ Ես չեմ կարա ասեմ դա նորմալ ա, նորմալ չի, ճիշտ ա, սխալ ա։ Դե նայած ով ա, նայած որ դեպքում, դեռ հազար ու մի բան կա, էլի։ Նայած դու ինչ գիտես իրա մասին, նայած ինչ մտածեցիր այդ պահին, էլի, սենց։ Հազար ու մի բան կա։ Էդի տենց թողնենք, էլի, այդ որ վերցնում ու շպրտում ես իրա կողմ։ Վերցնում ես ու շնորհակալություն ես հայտնում, նորմալ։ Ամեն դեպքում ա նորմալ։ Նույնիսկ այն դեպքում, եթե այն ինչ որ ես նոր ասեցի, ճիշտ ա կամ նորմալ։ Բայց եթե վերցնում ես ու շնորհակալություն չես հայտնում, դա նորմալ չի։ Ինքն ինչ որ սենց, որ ասում ա քրիսական, այդպես բան ա ստացվում, էլի, որ Սենց բան է։ Ոնց որ այնպիսի զգացողություն ա, կամ դրա նման մի բան, էլի, դրա նման զգացողություն, որ ինքը քեզ բան էր, էլի, պարտավորիր։ Կամ սենց ոնց որ տվիր, հա, ասենք, գնա, բան ա։ Դու, դու ով ես, նայ դու ով ես, դու մարդասպան ես, բան, մենք քեզ շնորհակալություն հայտնենք։ Այնպես որ այս շնորհակալության մասով, այդ որ արցախցիները շնորհակալություն են հայտնել բանին, Ռուսաստանին, դա նորմալ ա, քեզ բան։ Բա ինչ եք ուզում, որ դիմեին ասեն Ռուսաստան, վայ, էս ինչ վատն ես, դու մեզ օգնել ես։ Ու հիմա կսկսենք ասեն, որ բանը չի օգնել։ Այդ մարդիկ կարծել են, որ օգնել է, ախպեր։ Ստեղ դեր չի խաղում, օգնել ա, չի օգնել։ Հասկանում ես։ Ու ես դրանից էլ չեմ խոսում, ես խոսում եմ մեկ այլ օգնությունից, որ իրանց բանը հումանիտար ինչ-որ բան էին ղրկել։ Ես դրա կապ չունի, լավն ա, վատն ա, որ քեզի ոչ այդքան լավը ղրկեին կամ մի ձևի վատը ղրկեին, կամ արա վատը ղրկեին, դու շնորհակալություն չէիր հայտնի, որ ախպեր քեզի գոնե մի բանով օգնել եմ, ձեռ են գցել։ Դու ասելու էիր, դու ձեն չէիր անելու, վայ վատն ա, շատ վատն ա, ամենավատն ա, ձեն չեմ անելու։ Ես չեմ հասկանում։ Հիմա որ դու մուրացկան լինես փողոցում նստած, քեզի բանը բերեն բանը գցեն, խոսքի 5000 գցեն, դու գոհ կլինես, 1000 գցեն, գոհ կլինես, 500 գցեն, գոհ կլինես, 100 գցեն, գոհ կլինես, 10 դրամ որ գցեն, գոհ չես լինի։ Ես ուղղակի գիտեմ, որ գոհ լինում են, որ ասի, օգնում են իրանց, չէ՞, գոհ լինում են օգնության համար, ոչ թե օգնության ինչ-որ չափի կամ որակի համար, հասկանում ես։ Ու տրամաբանորեն դա ճիշտ է, տրամաբանորեն դա ամենաճիշտն է այդ հարցում։